Сейчас праздник на Армянской улице. Золотая медаль отправляется в Армению. И становится чемпионом мира. Вегас Юс, Тенебаль, Дебаран, Аль-Каид, Аль-Фир, Керраи, Аль-Гор, Мисар, Аль-Йот, Вега, Дупе, Мерак, Фад. Шерлеваска, Фразнаски, Нешпильге, Кайревумен. Ինչպես են փայլում հայկական աստղերը, մեր հաղթանակները սպորտային և դպրոցական մրցամարտերում։ Այնքան լավ չեմ հատկացնում, ինչ նշանակում աստղ դառնալ։ Աստղ ես եմ ուզում դառնալ, և երկնային, և տիեզերական։ Չեմ ուզում աստղ դառնալ։ Մեն տեսավար վառում, կպում, այդպես էլ փրկություն չկա։ Ուալուր էր, ծոր են էր, գարի, տակ։ Շենքից 3 մետր դուրս կրակ էր։ Վերևից էլ երևի սուտ չոսեմ, մեր 3-4 մետր լարերը վարում են որդեն։ Դա ինձ եկավ ստիան ստեն կաշտալը, ոնց որ հենց որևի տան գետ են կաշտալը տանսին։ Հրդեղ Վանաձորում, սպանություն Իջևանում և շապատվա այլ ուշագրավ իրադարձություններ։ Վաղը ուղիղ ժամը 22-ին, կիրակնորյա հորիզոն, շաբաթվա նվաճումների և կորուստների մասին։